Հերուստան կերությունը 4-րդ անգամ մեկնարկում է երկիր մոլորակի ամենահայտնի, ամենասիրված և ամենասպասված երաժշտական շոուն։ Հույսեր, հույզեր, հաղթանակ, երաժշտական այս հեղաշրջմանը մենք սպասել ենք 2 տարի։ X-Factor, ժամանակով ստուգված, քայլ առ քայլ հերծված երաժշտական շոուն։ Մենք սկսում ենք։ Ողջույն ձեզ, կներկայանաք։ Սիրո Գիշմյանցինսկի։ Շնորհակալ։ Սիրո Գիշմյանցինսկի։ Կարծում եմ, նույնիսկ այդ տպավորությունը արդեն ստեղծվեց, որ շուտվանից եք զբաղվում երաժշտությամբ, ունեք նաև այսպես ոնց որ կեղծանուն։ Ճիշտ է։ Ինչքան ժամանակ է զբաղվում եք։ Շուտ երևի չեմ սխալում 40 տարի։ Իսկ ստեղծագործում եք։ Այո, անպայման ստեղծագործում եմ իմ երկերը, իմ սրտից բխող երկերը։ Հեղինակ կատարող եք։ Այո, կարելի ասել տենց։ Շատ լավ։ Իսկ այսօր մենք լսելու ենք ձեր երգերից։ Այո, իմ երգեր ենք լսելու։ Դուք պետք է երգեք ինչ որ հայտնի հիթ, մենք նաև ձեզ ցույց կտանք, որպեսզի դուք երգեք ձեր կատարումներից նաև։ Անպայման։ Հա՞։ Անպայման։ Կարող եք ասել բացի երաժշտությունից ինչով եք զբաղվում, ունեք մասնագիտություն։ Միայն երաժշտությամբ, ոչ մի բան ուրիշ։ Օ, վերջին 40 տարիներին միայն երաժշտությամբ։ Երաժշտությամբ, այո։ Ունենք ընտանիք։ Ունեմ ընտանիք։ Այստեղ են, ձեզ հետ են։ Այո, մեր հետ են երևի, ես չգիտեմ, չեմ կարող ասեմ։ Չէ, ձեզ հետ եկել են, ես նկատում եմ։ Ձեր հետ իմ հետ եկել են։ Ռուսաստանից իմ լավ բարեկամն է եկել։ Հասկացա։ Որը կուզենա նկարվել շանթում, սիրիալներում։ Նույնպես էլ ես կուզենամ նկարահանվել։ Շատ լավ։ Ձեր երկից։ Համարենք, որ սա երկկողմանի կաստինգ է։ Մեկը X Factor-ի համար ենք նայում, մյուսը ռեժիսորները ձեզ նայեն որպես դերասան։ Դե, դա, տիպաս։ Շատ լավ, լսենք, ինչպես է կոչվում երգը, որ կատարելու եք։ Պիմայա լյուբիմայա։ Ինձ մի նայեք, խնդրում եմ այդ ասելուց։ Շատ լավ, համեցեք։ Սա ում երգն է իմա, որ կատարում եք։ Ինձ երգը։ Չէ, եկեք առաջինը մի հատ հիթ կատարեք, հետո երկրորդը ձեր սիրած էյակի մասին։ Առաջինը իմ երգը կատարեմ, դա շատ մեծ հայտնի երգ է եւ ոլորտին դուր կգա։ Համաշխարհային հիտն է, հա ձեր երգը։ Ты моя любимая, ненаглядная моя, yes. Ты моя любимая, ненаглядная моя. Այ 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 գլումովինա վերաբերուն այ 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 մի բոգի գաշիկես այ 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 Սերգեյ, ոնց որ
Ջոկոկերը ռեգի երգ է, մոտորապես դա։ Եվ այն կամից անցնենք։ Ես Ջոկոկերին շատ եմ սիրում։ Դե, զգացվում է։ Դե գլումը բացա է։ Միջազգային հիթ, խնդրում եմ, ոչ իրական։ Դա այայայ միջազգային հիթ է։ Այդ հիմա դարձավ։ Բոլորը գիտեին խոսքերը։ Քեզ արդեն անգի գիտեին։ Հիմա որն է կատարելու։ Ստաս Միխայելը։ Моя, для тебя я с неба звезды достану. Ты моя, милая моя, для тебя я с неба звезды достану. Но для чего я живу? Для тебя, милая моя. Ну для тебя, моя и океаны для тебя, цветочные поляны все для тебя, достану звезды с неба для тебя. Но для тебя, цветочные поляны для тебя. Ты моя, женщина моя, для тебя я с неба звезды достану. Но для чего я живу? Для тебя, милая моя. Но для тебя, моя и я пьяны для тебя, цветочные поляны все для тебя, достану звезды с неба для тебя. Yes. Но для тебя цветочные поляны для тебя. Но для тебя достану звезды с неба для тебя. Լիբանել, միատել։ Գիտեմ ժյուրին ինչ կասի, ոնց, բայց սիրողան գիտեք միշտ դուրս գալի։ Անկեղծ է ու լրիվ տրվում է երգին, լրիվ։ Ասում է կյանքիս ջահել օրերս, ջահել օրերս, սիրահարությամ, Мне кажется, нужен проект. Он, ну, как я бы даже украшивает. Серега, необходим. Սերություն Սերություն կուգայի է աշխանես պուջ է, պուջ է, պուջ է կամանա է, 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 ես ճայ է չես մանա Սերություն կուգայի է, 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 աշխանես պուջ է, պուջ է, պուջ է կամանա է, է, է Camisana c'è ma doscena bana Camisana camisana cala Camisana c'è ma doscena bana Camisana camisana sana Camisana c'è ma doscena bana Camisana sana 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 Camisana, camisana, sana. Ashiani, tu kaviyaman, putal, putal, astadan. Ashiani, tu kaviyaman, putal, putal, astadan. Kamchene na tera, camisana, camisana, sana. Imiare kabuta che, camisana che na kushen bana. Camisana, camisana, sana. Camisana che na kushen bana. Ժյուրին լրիվ իրան կորցել է, նա դա ինչ է կատարում։ Կամիզանա, կամիզանա, սանա, կամիզանա, ջերմակ դոշել, բանա, հայ։ Հայ։
Էներգիա, ես հիմա ինձ մենակ մի հարցածակում, ինձ մի հարցածակում, ինչ կապ ուներ ես ամեն ինչ հետ Ստաս Միխայլովը, ինձ կասեմ, ձեզ ասում եմ այո. Շնորհակալություն. Մեզ ենքան ուրախացրեցիք, որ կարելի է միայն սոլնի համեր դնել փողով, բայց էլ տենց չկա է, որ անիմաստ են ուրախանան առանց փողի, այո, այո. Ես հիմա Սերյոգը նոր իմացա, որ ես մեկը փողով չէր. Ինձ հուսով եմ համերգին հրավիրա Տոմս կուղարկեք, անվճար, ես կգամ անպայման, այո. Ես ուրեիք չկա եք, Սերյոգ, այո. Սպասիվա! Բարձուս։ Ոչ չույի։ Հայտնի եք դու։ Ոգորը ձեզ գիտեն այստեղ։ Ոնց։ Մանի։ Հահա։ Ոնց կալի ամտնել ուղարկի քայլելով գալ կանգնել մեջտեղ ես կան ծապարությունների արժանանալ։ Կասեք մեզ դրա ձևը։ Որ տեղից եք դուք։ Ծնվել եմ Մոնտրեալում, ապրում եմ, սովորում եմ Երևանում։ Կանադայից եք։ Այո։ Երկար ժամանակ եք որ ապրում եք։ Երկը պագում եք ներողություն։ Ներողություն։ Մոնտրեալ Կանադիանս թիմին։ Հակի։ Հակի։ Of course։ Այս հակի։ Այո։ Of course, exactly։ Երկչապես։ Կանադիանները ամենաուժեղներն են։ Դե, ռուսերը չեն համաձայնվի, բայց եկեք ասեք ինչով եք դուք զբաղվել Կանադայում եւ ինչու եք հիմա Հայաստանում։ Դա ներկայացեք էլի դուք։ Մորակում։ Մորակում։ Մայրն եմ։ Մայրը շատ հաճելի։ Ընտանիքով հայրենասիրությունից թրթված տեղափոխվեցինք այստեղ։ Հայրենասիրությունից թրթված։ Կոնկերները այստեղ են։ Այո։ Դպրոցից։ Շատ եմ քեզ։ Կանադայից կան ընկերներ։ Դպրոցից, Կանադայից։ Կանադիո ընկերներ այստեղ չեն։ Հոկեյի թիմը չի եկել։ Հա, հոկեյի թիմը եկել այստեղ, բայց արդենes բան կխոսեմ։ Լավ, Մանե ջան։ Մի ժուրի 1-1 ուշադրություն մի դարձրի։ Լավ, Մանե ջան, կատարի երգը։ Քեզ հաջողություն ենք հիմա ցանկանում։ Shadow of a lonely girl, quite so high, but I hear a whirl. Always I could take about me high, yeah, yeah. If you can catch in a catch away, start from a single page, crack on alone, but you don't know why. Yeah, I wish I knew better day. What I know now, wish I could say. To my own advice, tell her to speak up, tell her to shout out, talk a bit louder, be prouder, tell her she's beautiful, wonderful, everything you wanna be. You gotta speak up, you gotta shout out, and know that I'm right here, right now. You could be beautiful, wonderful, everything you wanna be. Tell me actual rage. Start from on a single page. Crack on alone, but you don't know time. Run too fast, gonna risk it all. Can't be afraid to take a fall. A falling on a rolling night. New midday. What I know now. Wish I could so. Listen to my own advice. Tell her to speak up. Tell her to shout out. Talk a bit louder. Be prouder. Tell her she's beautiful.
uptown and know that I'm right here, right now. You could be beautiful, wonderful, everything you wanna be. Merci Şap. Şınarkalıksın. Merci Şap. Որ մտարներ սենց հյուսերով բաներով, մենք ասինք էսա զամբյուղը հանելես, երի ծուկները հավակես սենց տեղ, սունք բան։ Ինչ արեցիր մի քիչ հետով, դու ով ես, ման է, գլումը վհուզով, ես կեզ ասում եմ այո, մեծագույն այո, որ խուսքեր չկան, այո, մերսի շատ, մերսի։ Ես առաջին անգամ եմ տեսնում արտասվելիս Շուշանիկ Ռոբերտովնային, շնորհակալություն ձեզ լավ էմոցիաների համար և որ այդքան լավն եք և որ եկել եք հայրենասիրությունից դրդված ամբողջ ընտանիքով Հայաստան։ Միանշանակ բրավո և այո։ Մերսի։ Celine Dion, Bryan Adams, Avril Lavigne, Nickelback, Annihilator, Mane, Miriam Baghdasaryan, Kanada Araç. Ayo! Oh my God! Merci Şad, wow! X-Factor նախագծում վաղուց ենց բան չեղել, որ այս ենց, այս ենց. Merci Şad. Շնորհակալություն անե, հաջողություն կեզ. Դու կասել եք. Merci. Merci Şad. Կերամ ամարացիի ամեն մին օր հավաքածուն դա մի ճանապարհորդությունն է։ Այս անգամ նա մեզ բերել է Իտալիայի գրեթե ամենակոլորիտային վայրերից մեկը։ Դիմավորեք նեապոլիտանական հավաքածուն։ Դասական, ազգային ու ժամանակակից, երեք համադրություն, որոնք հանդիպում են հազվադեպ։ Այս անգամ Մարացին ձեզ կզարմացնի իր մոտեցմամբ։ Համեցեք ծանոթանալու նեոպոլիտանական հավաքածուին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Կներկանաք։ Հարություն Հակոբյան, 21 տարեկան, եկել եմ Ռուսաստանից, Կազան քաղաքից։ Որտեղ եք սովորում այնտեղ։ Կազանսկ Ֆեդերալ Ունիվերսիտետ, 4-րդ կուրս, բայց տարեկետ եմ վերցրել, որ մասնակցեմ։ Իսկ ինչ մասնագիտություն եք ընտրել։ Բանկովսկե ձևը։ Լավ, լավ գործ եք ընտրել, բավականին։ Ինչ եք սիրում լսել։ Ինչ երաժշտություն։ Դե, обычно ես լսում եմ ռոքային երաժշտություն, բայց բեմի վրա երգում եմ էստրադային։ Ինչ եք երգելու այսօր։ Միկայի երգը Գրեսկելի։ Հա, լավ երգում։
track to dirty pulse with my crazy smile. Am I too dirty? Am I too flat to do? I like what you like. I could be awesome, I could be lonesome, just a little bit shine. Why don't you love me? Why don't you like me with making me try? I like to be like Grace Kelly. But her looks fair to say. So tired, a little Freddy. I gotta dance at the ma-ma-ma-ma. I could be brown, I could be blue, I could be violet sky. I could be hot, I could be thunder, I could be anything you like. Gotta be green, gotta be mean, gotta be everything more. Why don't you like me, why don't you like me? So walk out the door. Չկցել ավերքում է։ Ամենք մտածում ենք քիչ տխրել։ Գժություն էին պահանջում, դե ստացեք գժություն։ How can I help it, how can I help it, how can I help what you think? Hell I'm a baby, hell I'm a baby, putting my life on the brink. Why don't you like me, why don't you like me, like yourself? Should I be always, should I look older, just to be put in your shell? I like to be like Grace Kelly, Bully, I look sweat to say. So I tried a little Freddy. I gotta dance at the mat, yeah. I could be brown, I could be blue, I could be violet sky. I could be hot, so I could be thunder, I could be anything you like. Gotta be green, gotta be mean, gotta be everything more. Why don't you like me, why don't you like me? Zahli cho, ha? Mama ni ya. Mama na, ustad. Bravo. Ես մեր հենց ես չանցնեմ, էլ չեմ երկել ընդքան։ Լով ձեզ հա։ Կոտերը բեմն է, որովհետև շատ բեմական է։ Որովհետև շատ բեմական է, շատ հետաքրքիր է, խարիզմակա մեջդ։ Չգիտեմ, անգամ հագուստը շատ ճիշտ է ինձ համար։ Ամեն ինչը, ես քեզ տեսնում եմ այս նախագծում։ Շնորհակալություն։ Եվ մի անգամից ես քեզ ասում եմ, այո, մերսի, շնորհակալություն։ Այո, յուրատուկ ինչ-որ տրամադրություն ունեցեցիք այսօր X-Factor նախագիծ, ինձ էլ նույնպես շատ դուր եկավ, ուղղակի ինձ հետաքրքիրա հիմա երգեցիք այս ժանրի մեջ, հետո պետք կլինի նաև երգել որևէ հայկական ստեղծագործություն։ Ամեն ինչը կերգի։ Ամեն ինչը կերգեմ։ Հիմա կա ինչ-որ բան, որ կարող եք երգել։ Հայերեն լեզվով։ Այո։ Իմ սերը քեզ, իմ սերը քեզ, թե վեր թողտա, իմ սերը քեզ, իմ սերը թող, աղոտ կդարնա, քո սուրթերից, քո սուրթերից, թող այն ընչի, ու իմ անունը, իմ անունը, թող կանչի։ Այս երգը երգելուց հետո, ես էլ մի անգամի ձեզ կասեմ, այո, հաշնակալություն։ Ես ես երկից հետո չէի ասե, այո, այո, առաջերից հետո ասեի։ Как у вас это получается здорово? Ну просто здорово получается, все у вас хорошо получается. Замечательно, спасибо вам. Спасибо. Շատ լավ ելույթեր, շատ տպավորիչ ելույթեր, ես կեզ ասում, այո, հաշնակալություն։
Բարև ձեզ, ես Ալեքսանդր եմ. Ողջույն Ալեքսան, բարի գալուստ. 27 տարեկան ողջույն. Ինչ ես սիրում երգել? Սիրում եմ ազգագրական երգեր, ռուսական, ռուսական երգեր, Ռաբիզել եմ սիրում. Ինչ ես պատրաստել? Այսօր երգել եմ Ավրամ Ռուսոյի երգացանկից Տի Ադնան. Լավ. Меня ты теперь одна, любовь.
Շնորհակալություն։ Ե! Բրավո! Բրավո! Շատ շնորհակալ եմ։ Բոլորից սիրում եմ։ Բավարար բոլորն եք քեզ են սիրում։ Իհարկե։ Ես Ավրամ Ռուսոն դե գած ձեզանից սովորի ոնց պետք ճիշտ երկրի ապրեք։ Չէ, ինքը դա խաբեմում, պիտի սովորի ոնց իրան բերում։ Մի հատ այդ ժեստը, որ արեցիք ձեր կարոնի, մի հատ խնդրում եմ մեր բոլորի պատերով, մի հատ կատարեք այդ ժեստը, որ ձեզ այդ որ բեմի վրա, որ պարելուց այդպես անում եք, մի կտորը, պարից, չմեք։ Ձավեք։ Ապրեք։ Ես մնաց բանության մեջ, մենք ձեզ կհիշենք այս ժեստով, ձեր կատարումով, ապրեք դուք, հիանալի էր, ես ձեզ 1000% կասեմ այո։ Շնորհակալություն։ Լավ լուրջ էներգիա եք դրել ու լավ պատրաստվել եք, կարելի է այն անվանել նույնիսկ բոմբ համար։ Այո, այդ նո սեքս բոմբի տարբերակն էր այս մեկը։ Հիմա մի փոքր սխալ կլինի ես, որ ասեմ լավ էր, որովհետև սխալ կլինի այն մասնակիցների նկատմամբ, ովքեր իսկապես գալիս են այստեղ ու լավ ձայնային տվյալներ են ցույց տալիս։ Բայց հավես էր։ Բայց իրանք լավ երգում են, այդ հավեսը չունեն։ Դուք մեզ փոխանցեցիք, զալին փոխանցեցիք։ Շնորհակալ։ Ես ասում եմ այո։ Շնորհակալություն։ Շոուի մասով այո, երգի մասով ոչ, այսինքն ոչ, ցավում եմ։ Շնորհակալ։ Այո, Ալեքսան ջան, ես ասեցի, այո։ Դուք ուղղակի այնքան սրտանց կատարեցիք ու հավեսով կատարեցիք, որ դալիճին արտասրեցիք։ Ես էտեղ եմ կաղում, բայց իրականության հետ եմ հաշվի նստած, ես գիտեմ ձեր հաջորդ քայլը ինչ ա լինելու։ Ես մեր պրոյեկտի համար ձեզ ասում եմ ոչ։ Շնորհակալություն, որ մասնակցեցիք։ Բարձես։ Բարձես։ Կներկայանաք։ Խուբլարյան Աբրահամ, քաղաք Երևանից, 20 տարեկան։ Խուբլարյան ազգանունը ինձ շատ բան է ասում։ Արմեն Խուբլարյանի։ Եվ նույնիսկ որ նայում եմ, ինչ-որ նմանություն եմ տեսնում։ Դուք Արմեն Խուբլարյանի տղան եմ։ Բարևներ ենք ուղարկում։ Հայրիկը գիտեմ, երգիչ է, երգում է, բոլորը գիտեն, դուք երգում եք։ Ես սովորում եմ Կոմիտասի անվան Պետական Կոնսերվատորիայի ջազ էստրադաբաժնի 2-րդ կուրսում։ Ես գիտեմ, որ նաև ձեր քուրիկն էլ պետք է որ երգի, ես քուրիկին եի ճանաչում։ Հիմա տաղավարում է։ Հիմա տաղավարում է, նրան էլ ենք ողջունում, ամբողջ ընտանիքով երգում ենք։ Էմիտալոս քուրիկը մասնակցել է մեզ մոտ, սուպերստարը մասնակցել, խելագար գեղեցիկ ձայն ունի, հաստատ, շատ շատ գեղեցիկ է երգում ձեր քուրիկը, ձեր մոտ ընտանեկան է, ես հասկանում եմ այդ, տարբեր ժանրերի եք երգում, բայց երգում եք բոլորդ էլ, ինչ, դուք որ ժանրում եք երգում։ Այսօր կկատարեմ The Script խմբի Break-Even երգը։ Pop rock ժանրից է։ Իսկ առհասարակ ինչ ժանրում եք դուք ձեզ պատկերացնում։ Առհասարակ pop եւ R&B։ Հա, հասկացա, շատ լավ, եկեք, եկեք լսենք։ I'm falling to pieces.
Ասեմ ավել, ների կկրի վանելու, որպեսի ինքա հայտնվի իրա խմբով, ասենց պայքարսի հիմնա, հիմոտ պետի հիմնա. Բրավո, անհավատալի. Անհավատալի ելույթ էր ինձ համար, իսկապես ես քուրիկին լսել էի, պապային էի լսել, ու չէի պատկերացնում, որ մի օր տղային ես այս ժանրում մանավանդ կտեսնեմ, շնորհակալություն ձեզ. Եթե տղաների խումբը ինձ ընկնի, ես հույսով եմ դու այդ խմբում կլինես. Շատ շնորհակալություն, ես քեզ շնորհակալություն շատ. Հապաստեմ կրիվը գնալ է Էրիկի և Գարիկի միջև։ Կարող ատղանների խումբանքնի ինձ ու ես էլ հույս ունեմ, որ ինք այդ խմում կլին։ Այդ հետո, այդ հետո մենքը որոշեք։ Եսա բոլորը կգնան, դու կտեղ իր բարձր կծեցեք։ Ոչիրները։ Շատ լավ, բարի օր, ողջույն ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, խնդրեմ ներկայումնքակ ֆոկուսնիք չէ, մեջիկ մեն այսպես. Ես Գևորգ եմ, Դավթյան, 38 տարեկան, Երևանից. Շատ ուրախ, պոզիտիվ, շատ պոզիտիվ, այո, անչափ ուրախ ենք ձեզ տեսնել, Գևորգ ջան, Գևորգը իմ ամենասիրելի արտիստներից մեկն է, ով թե թատրոնի դերասանատ եւ թե մյուզիկլի հրաշալի կատարող, ծափարեն Գևորին, որովհետև շատ շուտով կհասկանանք ինչի մասին ենք խոսում։ Գևորգ ջան, մի քիչ պատմեք ձեր գործունեության մասին, ես… Իմ գործունեությունը շատ երկարավոր, տեղից սկսեմ։ Օրինակ ինչ ոչ հիմա զբաղվում, հիմա զբաղվում, ամենա արդի… Հիմա և միշտ զբաղվել եմ արվեստով և հատկապես թատրոնով, և հատկապես երաժշտական թատրոնով, և հատկապես մյուզիկլով։ Myself. Oh man, oh man, it hurts. The second last martini, the one I want there be smooth. Set me on a bender, to nothing left to lose. I just can't apologize for what I did it to myself. My bed's an ocean liner, and I can't go for how about up to bed. Yeah, maybe it hurts a bunch. The girls got going, and we had a munch. I promise on a dime, it's the last time I'll never have a liquid lunch. Yeah, baby, it hurts a bunch. The girls got going, and we had a munch. I promise on a dime, it's the last time I'll never have a liquid lunch. Yeah, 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 yeah. I think I've got a symptom, and don't mind them believe. They think that it's a party to laugh and all my grief. My bed's an ocean liner, and
the last time I'll never have a liquid lunch. Yeah, baby, you're not, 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 not. Yeah, baby, it hurts a bar. That's a bar. Եք ցենս բան ես չեմ իշում X Factor-ում։ Շնորհակալ եմ ձեզ, ծափե, ձեզ։ Շնորհակալ եմ ծափ։ Շոու, շոու հա։ Հաղոնիկներն էլ թռան։ Գևոր, դու այնպիսի անտիդեպրեսանտ եք, ես կարելի ամեն օր ուղղակի նայել, ամեն քնելուց առաջ, լսել առավոտը երեկոյան, որ այս լավ լիցքերը լինի, շնորհակալ եմ ձեզ, անձամբ բոլորի կողմից, ես եմ շնորհակալ, այս լավ, բարի, չգիտեմ, աննորմալ լիցքերի համար, որ դուք այսօր մեզ տվեցիք, աննորմալ շոու անձնավորություն, այսպես է կարելի ձևակերպել. Շատ շնորհակալություն, որտեվ սա էլ է մեր կյանքը, այս 4-5 րոպեն, որը որ երկարացրեցիք մեր կյանքը։ Ես դրա համար եմ, մեկ էլ ունի քիչ ավելի շատ տամ ձեզ։ Շնորհակալություն, դուք հրաշք եք, ուղղակի հրաշք, Magic Man, շնորհակալ ենք։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Գևորգ ջան, ես կարծում եմ, որ դու ում խմբում, որ լինես, իր բախտը շատ կբերի, որտեվ համարյա բան չկա անելու իրականում։ Հա, մեկ էլ, մեկ էլ Գևորգ ջան, ես անկեղծ ասում եմ, ես եկել եմ ձեզ բոլորիդ լիցքեր տալու, ու նրանց, ովքեր որ գտնվում են խցիկներից այն կողմ։ Այո, այո, շնորհակալություն։ Պարզապես դուք ինձ մի փոքր պիտի օգնեք, մենք իրար օգնենք ու գեղեցիկ, գեղեցիկ իսկապես շոու ստանալ։ Արդեն խորհուրդներ ա տալիս, զգում եք։ Կփորձեն Գևորգ ջան, հուսանք որ ինչ-որ բանով քեզ կարողանանք օգնել, Էրիկ։ Ես իսկապես դժվարանում եմ Գևորի հասցեն հիմա որևէ բան խոսել։ Ես իսկապես շատ ուրախ եմ ու շնորհակալ, որ դու եկել ես X Factor նախագծին, իմ համար իսկապես մեծ անակնկալ էր։ Թե ժյուրին, թե հանդիսատեսը քեզ բոլորը սիրեցին։ Շնորհակալ, այս ամեն ինչը շատ հրաշալի էր։ Ես կխնդրեմ ուղղակի մի փոքր ամբիցիաները եւ այլն մի փոքր ենկոմ դնել եւ ավելի հարմարվել արդեն նախագծին, որովհետեւ մենք բոլորս պետք է գնանք միայն առաջ։ Ես ամբիցիաներ չունեմ, ես ամենա հարմարվող ու ամենա հանգիստ մարդն եմ աշխարհում։ Ամեն ինչ լավ է լինելու, եկեք բարձր ծափ առնենք եւ դեր այս պայծառ ելույթի ընթացքում իհարկե մենք ազգովի կանֆետի եւ փուչի կսալուց շատ սիրում ենք։ Ձեր շնորհակալություն այդ նաև այդ ուրախ տոնական այդ նոտաների համար։ Իհարկե քաղցր բամբակ ուզեցի, սիրտս քաշեց միանգամից։ Անդրես, սովետ է իշեց անդր։ Ապրեք, շատ հետաքրքիր, այսպես պերսոնաժ եք։ Ես ծանոթ չեմ եղել ձեզ, ցավոք սրտի, բայց ուրախ եմ, որ այժմ ծանոթ եմ։ Ես լավ չէ, այդ բամբակները, այդ ղրղրները, այն ռեզինով եմ դյում-դյում։ Հետաքրքիր կերպար եք։ Իմ տարիքի մարդիկ կհիշեմ, տես մի 4-5 բան էր։ Ես մի անգամից ձեզ ասում եմ այո։ Շնորհակալ եմ։ Ես ուզում եմ նույնիսկ օտնկայս ասեմ Գևորին այո։ Ջան։ Բրավո։ Շնորհակալ եմ, Էրիկ ջան։ Այո, Գևոր ջան, այլ խոսք չկա, ուղղակի այո եւ շնորհակալություն, որ դուք էստեղ եք մեզ հետ։ Ես էլ եմ շնորհակալ։ Միանշանակ այո, Գևոր։ Մերսի։ Դուք դուետ եք։ Այո, ես Անահիտ Հարությունյանն եմ, իմ ամուսին Արամ Գասպարյանն է։ Շատ հաճելի է։ Շատ հաճելի է։ Լավ, ավել հարցեր ենք տալիս, շատ ավելի հետաքրքիր է հիմա ձեզ լսելը, թե ինչ է կատարելու։ Խնդրեմ, կատարեք ձեր երգը։ Եթե միջև անգամ լսած լինես, թե ես այս աշխարհում չկամ, միևնույն է, կգամ։ Ինչ էլ լինի, կգամ, ուր էլ լինեմ, կգամ։ Եթե մինչև անգամ լսած լինես, թե ես այս աշխարհում չկամ, միևնույն է, կգամ։
ինչ է լինի կգա, ուր է լինեմ կգա Եթե մինչև անգամ ես կուրացած լինեմ Եթե մինչև անգամ լույսըդ մարած լինի Վերջին հույսըդ կամին արած տարած լինի Առանց լույսի կգամ, ես այս անգամ կգամ Մենության մեջ լացող երկիտ վրա կգամ Առանց լույսի կգամ, ես այս անգամ կգամ Մենության մեջ լացող երկիտ վրա կգամ Եթե միջև անգամ քո հավատի հանդեպ դու մեղտ արած լինես Եվ համարած լինես, որ աշխարհում չկամ Միևնույն է, կգամ Բրավո, այո Եթե մինչև անգամ քո հավատի հանդեպ դու մեղք արած լինես եւ համարած լինես որ աշխարհում չկամ միևնույն է կգամ Եթե մինչև անգամ հողս մաղած լինես Եթե մինչև անգամ մտքով թաղած լինես Եթե մինչև անգամ ինձ վտարած լինես Մեր ուշերիդ վերջին քարանձավից խոնավ Միևնույն է կգամ, ինչ է լինի կգամ Մեր ուշերիդ վերջին քարանձավից խոնավ Միևնույն է կգամ, ինչ է լինի կգամ Եթե միջև անգամ, հազար սարի ետև, հազար կապով կապված, խաչով խաչված լինեմ, տքնած, տանջված լինեմ, միևնույն է, կգամ! Ուզիլա էլի, ամուսիններ, բեմում, չէ, պաստեր երսեր են խոստովան։ Հազար կապով կապված, խաչով խաչված լինեմ, տքնած տանջված լինեմ եւ նույն է կգամ կգամ եւ կդառնամ գտած բախտի ժպիտ եւ հավատի ժպիտ եւ այ սենց ընտանիքներ պետք է լինեն ցես չէ սիրող իրար ուր են լինեմ կգամ գետնի տակից կգամ մի հեռավոր անհայտ մոլորակից կգամ Եթե մինչև անգամ չկանչես էլ կգամ Մի հեռավոր անհայտ մոլորակից կգամ Եթե մինչև անգամ չկանչես էլ կգամ Միևնույն է կգամ Ուր է լինեմ կգամ Ուր է լինեմ կգամ Այո Вот это любовь. Браво, Ժոր. Ոս շատ գեղեցիկ է երգում դուք, շատ-շատ գեղեցիկ է երգում։ Մանավան դուք։ Յուրօրինակ զույգ եք ու դու եք, շատ հաճելի։ Մի բան եմ ուզում լսեմ, չեմ, ես էլ եմ ուզում լսեմ։ Ես էլ եմ։ Այ սովոր եք, նայեք, եթե սովոր եք սիրել։ Այդ ենց ապետ սիրել, բա։ Браво, շատ գեղեցիկ եք դուք երգում։ Էլ չասեմ, որ կարող եմ ձեզ արամ դիմել ուղղակի։ Այո, երկը։ Էլ չասեմ արամը ինչ համոհոտ էր տալիս էս ամեն ինչին շեշտելով այն ամեն ինչը, որ հեսա պետքա լինի։ Ֆանտաստիկ բանաձև։ Անոնց հիփ-հոփ։ Շատ հետաքրքիր էր, սա ուրիշ տեսակի հիփ-հոփ կուլտուրա է զարգացում այ մամ։ Իսկի old school։ Իսկի ստումա որտիկին Անահիտն ա ուզեցե մասնակցի, պարոն Արամն էլ ասել է։ Մենակ ուրեն լինես ես կգամ։ Եթե դուք գեդի տակից X factor էլ կգամ։ Չէ, ճիշտ է։ Այո։ Շնորհակալություն, շնորհակալություն։ L'espace d'un baiser sont restés sous. Ասում եմ այո։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Rien changé car un
երկու հատ այո, մի հատ ձեզ, մի հատ Արամին։ Ձեր երկեղեցողության համար Արամ ջան, այո։ Անչափ շնորհակալ եմ։ Երկու անգամ շնորհակալ եմ։ Ես ձեզ ասում եմ այո, այո։ Շնորհակալություն։ Դուք օրինակ եք բոլորիս, այո։ Բրավո։ Բրավո, կհանդիպենք հաջորդ փուլում։ Անպայման հաջողություն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ոնց եք։ Ինչ ծանոթ է ձեր դեմքը Էմանուել։ Այո, այո։ Էմանուել, որ երրորդն եք դուք, Էմանուել 2-3։ Չեր։ Չեր։ Որ երրորդ անգամ ենք ձեզ տեսնում այստեղ։ Երկրորդ անգամ։ Դու չհիշեցիր Էմանուելին։ Ես հիշեցի։ Ռեպը մնում է դեռ։ Հա, չէ, առաջնային է մնում ռեպը, որտեվ ռեպը երազանք է, իսկ իմ համար առանց երազանք մարդը մարդ չի։ Օ, սրամիտ, հումորով, սրտով։ Լավ, ինչ եք այսօր ներկայացնելու։ Ռեպոտ ինչ-որ տենց առամբյոտ, ճիշտ ասած ես չգիտեմ ինչ եմ ներկայացնելու։ Անվանում չեմ դերը, որտեվ չեմ սահմանափակում ինձ ինչ-որ երաժշտական ուղղության մեջ, այսինքն նա չի, որ ես հիմա եթե ռեպ եմ անում, տուպը պետք է ռեպ անեմ։ Ուզում եի հասկանալ, Kanye West-ա, Eminem-ա թե Emmanuel-ա։ Հա, հա, ին գրածն է, ին գրած ռեպնա, բայց միջ սկսել եմ այդ նախաբան տամ, հա։ Դավայ։ Կյանքում էլ ասենց ընկերական շրջապատում, նա տենց հումորով ան, միշտ սրամիտ։ Առաջի երկու, այսինքն հիմնական երկու բիտերը հավաքել են ընկերներս Hot Boys Beats-ը, մեր հավաքած բիտերնա, երկրորդ բիտը սաս մի հատ իրավիճակ է, ժամանակին կար մի հատ աղջիկ, որ մնում էր Ամերիկա ու իմ դուրը գալիս էր։ Ոնց որ իմ կար ժամանակում ամեն ինչը պատահեց, միթե բան աղջիկ Ամերիկայից ընդ որ։ Ոնց որ իմ ու իրա պատմությունն է, բայց բան չի էլի, պոպսիկի մեջ չի։ Թող կամազերը գրկեն, ես բանտս, շորտս բաներ չկա։ Լուրջ ջան։ Թիթեռնիկները։ Լուրջի մեջ հավեսով կայֆոտ գործա ու հա ճիշտ լսեցիք, ես օգտագործի կայֆոտ բառը եթերով, բայց չէ, ես ռաբիշ չեմ։ Ինչ հավեսով։ Ինչ լավ նայվալը, մալը։ Բոլորը հիշեցին ձեզ, անգամ այն մարդիկ, որոնք որ մոռացել էին։ Գնացի։ Օքեյ, փորձենք, փորձենք։ Հանցայրակությունը մեզ դեմա ու կփորձիկով դրել քեզ իմանա, իսկ ես ուզում եմ ինքս ինձ փոխվեմ, ինքս ինձ նովաճեմ, ինդիվիդ լինել։ Այ Էմանուել, կդզվես դու, կփոխվես դու, հլը փոքրուս պտում էին այդ ամենը ինձ, եթե ինձ լսես դու, եթե ես դու են դու, ասում խոսում էին թողելով նույն կարծիքին ընգծագիրը, հետևյալ նապատի ծնվես ու տզմերնես, ծնվես ու տզմերնես ու վերջ, ու եթե կամը չէ չնոր, որ չնոր, կարաճասնի պտի կոտրես դրինես, որ տվեդ ապացոմ անոր էջ մարկանց մեջ Մարտի օրինակ, բնօրինակ, յուրօրինակ, շատերի համար տարօրինակ, բայց որպես օրինակ ես բերում եմ ինձ մեկին, ով առաջարկելով երազանքի ցածելա ուրիշի նպատակին, նա փաստաբանա իր նաբի։ Լսին դա ճիշտ, միշտ ոսում են ճիշտ, որպես ճապանիշ կամ էլ դա լոնդոն վերսնելով։ Զոմբիաս ու մեն կոմիտ կզգոն իմար ֆոն ավորտելով իրականության, օգնում եմ որ զարգանա այդ հիվանդությանը, հիվանդությանը։ Tico, rehel kes imana isk yes uzum em, inkes is pokhvem, inkes is novachem, individ line. Es meg. Genatz yekrorte. Ինք
Amerika, Amerika. Los, is yes the post, boss, but the predaste cos rashka boss of sauce. Kocha chi vor gane met kemchetei, che che pache proste kemchetei. Che na tumem khapum oops. Oops, the love machi team. But what's our poop che sa per jam banakin u agakh ne dan list hazam vartehin. Sage pap kum el yev kyank ne dum haytne bu makin. Mi khosov text of bas. Asa vor ira mesh kara lini mi hat mes kaskas. Da sera te kakarakatsiutyan hart ut zelu khatira archevs dervas. Vas te khas mi tarin frasik ta tretsi chapsatsik ta tretsi chapsats. Vas yes chkayt vakh, vas yes chkayt vakh vor tavik telis dit kyak. Chi sirum arachin e gerel kervats vakh. Kyank es moratseli vor mek metsen. Vas vata vor tasvets en kamana mek es mer pai hpartai, vas es geshe is pasum vor du gay. Ay, es kan ets eto ari turto. Kes aper turto kes. Kes aper turto kes. Malavets. Vas vakh, vas es tag skin kakh chik vor manu Amerika. Turto kes aper turto kes. Turto kes a chasek turto kes tulem yes. Eh has vas vakh, vas es tag skin kakh chik vor manu Amerika. Is this is mets khorur, chis ir arves desi tsakh chka jogavu. Sus sus ar khakhandu, te cheto ke posh manek izu, khntir ka hera revolutsyan. Khntir ka hanara hanara revolutsyan. U eli likeba. Tak tsnem yes arachine geretsi pchatsako dervetsi khosatsi handipetsi nekatetsi vor inknel spasum bere bats enkan lvnavorar shvaraki chutko tarvel arachi handipum mia tui romantik tser chor sargani shek padzes neg arachi har tesane bom prosto bak hayat mat storvichak bats iz dzumer Հակալիցիշ Մանուել Պաստորեն ռեպերտուարից լայնացրել ես դապստեփ R&B փորձում ես երկել անգամ այո այսինքն աչկա կան խնդիրներ ինձ թվում է դեռ կան խնդիրներ ինձ անգամ թված մի բա որ անցյալ անգամ դիջիտալիվ ավելի լավ էր քան ես անգամ կարող է ես ինչ որ բան մոռացել այսքան լավ գիղտապը ես տենց Ռեփի մասնակից չեմ։ Ասոբ քարտու չեմ, բայց կասեմ кайֆեր։ Եթերում։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Ես դուր եկա։ Ես սկզբում որ ասացի ռեփ եմ կարդալու, ինձ թվաց միայն ռեփ ալինելու, տենց սպասում էի ով է երկելու։ Ինչո՞ւ սպասում եմ մեկը դուրս է գալու այն ռիպերները երկի տուները։ Բայց համել երկեցիր ինձ դա շատ գրավեց եւ դուր եկա։ Շատ լավ էր։ Շատ շնորհակալ եմ։ Երջում կարայ միկրոֆոնը քսեիս։ Красавчик, красавчик. Կոմասին եմ ասում։ Տղա, տղա, հասկանում ես ամեն ինչով։ Շնորհակալություն, մոլոդեց, որովհետև Ես Շուշանիկի չեմ սպասում։ Վեճնա գորդ ոչ մի բան դուրս չի գալիս այդ օրում։ Մոլատ, սենց, սենց, ընտիրե շատ լավ է։ Թող սովորեն, թող կարողանան անեն այնքան, ինչքան դու կարողացար անես։ Ապրես։ Շատ-շատ մեծ։ Էմանուել, անցած անգամ որ փուլից դուրս մնացիր, ինչ եղավ որ դուրս մնացիր։ Անցած անգամ ինչ-որ վիդեոների վրա պետք է կազմվեր, եթե չեմ սխալվում, երկրորդ փուլը, հետո երևի վիդեոն կորել էր։ Երկրորդ փուլից չի անցավ Էմանուել։ Ամեն դեպքում ես հույսով եմ, որ իրոք ինչքանի որ արժանի ես այս պրոյեկտում Երևանում, այդքան կերևած կփայլես։ Ես ասում եմ, շատ-շատ շնորհակալ եմ։ Շատ տպավորված եմ։ Շատ-շատ շնորհակալ եմ։ Երկու ձեռքով այո։ Շնորհակալություն։ Իսկապես այո։ Շնորհակալություն այս ժանրի համար։ Շնորհակալություն։ Այո։ Կներկայանաք Հասմիկ Հակոբյան Քանի տարեկան եք 62 Բրավո Որտեղից եք եկել Մանկապարտեզի տարիներին հիշում եմ Մանկապարտեզից երկել եմ Մանկապարտեզից երկել եք իսկ որտեղից եք եկել Հայաստանից եք Ես եկել եմ Վրաստանից Վրաստան եմ ծնվել 16 տարի ապրել եմ իմ ծննդավայրում։ Երիկս հենց ապրում եմ անգամ ես ծնվել Վրաստանի Ախալցեխի քաղաքում եմ ծնվել, այնտեղ մեծացել մինչև 16 տարից, դրանից հետո տեղափոխվել եմ Գյումրի։ Ապրել եմ Գյումրիում 35 տարի։ Հիմա Երևանում եմ։
Բարի գալուստ։ Համուսնացել եք դրամարեք եկել տեղափոխվել։ Երեխաներ եմ ունեցել, թորնիկներ ունեմ։ Ինչ եք սիրում երգել։ Հիմա ասեմ, ինձ համար շատ ժողովրդական երգը շատ սրտիս մոտ է եղել միշտ։ Իմ մաման լավ երգում էր, պապիկս լավ երգում էր, ես շատ եմ սիրել Օֆելիա Համբարձումյանի կատարածները, Ռուբեն Մաթեոսյան, բոլորին։ Այսօր ինչ եք երգելու։ Ու միաժամանակ փոքրուց ես շատ եմ սիրել երգել հնդկական երգեր։ Այսօր չգիտեմ ինչու իմ հոգում շատ է տեղավորվել այդ երաժշտությունը, հնդկական ժողովրդական երգերը։ Ժողովրդական չէ, ասի դե հնդկական երգերը կինոնկարներից։ Մամայիս ու բաբայիս հետ իր գնում էին կինոնկարները դիտում էին։ Որն է ամենասիրած ֆիլմը ձեր հնդկական։ Բոլորը։ Ես Զիտա Գիտան եմ հիշում։ Բայց որ երգեր։ Այ իմ տարիների տեսած բոլոր կինոնկարները ամենաշատ սիրածը Ռաջկապուր են։ Չէ, Վանն է։ Բոբի։ Ռաջենդրա Կումար կար։ Հիմա մահացել են նրանք։ Ոչինչ։ Ռաջկապուրն էլ մահացելա։ Ոչինչ, ճիշտ է, բայց Որ ֆիլմերը կարող եք սիրել եմ իրանց երգերը, միշտ երգել եմ։ Որ ֆիլմերը կարող եք որ ֆիլմերից էիք երգերը երգում, այդ Զիտա Գիտան էր։ Այո, այդ իմ տարիների երգերը գնում եմ, միշտ սիրում եմ։ Որ ասեք, կարող հիշեմ ես էլ այդքան փոքր։ Սվիտոկ Փիլի գալի։ Ազիշ ջան, որը քեզ։ Սվիտոկ Փիլի։ Սվիտոկ Փիլի, գիտես։ Իհարկե։ Ծաղիկը փոշու մեջ, չէ՞։ Ծաղիկը փոշու մեջ։ Դրանից մի փոքր դրվակ կարող եմ ինչև անգամ ասել Սվիտոկ Փիլիին։ Ջուտում մուսկուրայի բահա եհզի հավատ պիքիտո ռիյու բլտի հորի Մինուսավոյ ունեի Ջիմի իմաս երկը, բոլորի թայդնի է, երևի բոլորը դիտեք, եվ... Մենք մեր սիրով կլսենք Ջիմին։ Շատե։ Ո՞, գնաց։ Ջան։ Երիկեն կինոյի մեջի տաղեն անայք են, որ Երեմում ասկ։ Եվ այս այս այս։
տանիքում էլի երկողներ կան, թե մենակ դուք եք երկում հնդկական։ Տանիքում իմ թորնիկները։ Չէ, ոնց, թորնիկը երկում։ Ները։ Ձեր թորնիկն էլա երկում։ Մի թորնիկը սիմա այստեղ է։ Գնանք երկենք։ Չէ։ Գնանք մեմ երկում։ Չէ, չի երկում, այդ։ Չի։ Լավ էլ երկում, անոր երկում է։ Քանոն ինքը։ Գնանք երկենք։ Արի, արի։ Այսինքն շատ վաղուց եք երգում հնդկական երգեր։ Շատ, 7 տարեկանից։ Հա։ Դուք ունեք անակնկալ այս պահին։ Գրիշան ձեր թորնիկն է։ Ա, վայ թորնիկ։ Քանոնը ինչպես է։ Ելենա։ Ելենա, դու ելես չէ երգում։ Հա, երգում էի։ Հա։ Բայց կարամ տատիկի հետ երգեմ։ Հա, երգի։ Տատիկի հետ, տատիկի հետ։ Ինչ։ Լսեցի գարիկ ասմա, ես եմ պարզումա թորնիկը։ Ուրեմն չի մի։ Դե հնդկական կինո, ամեն ինչ կարող ապատե։ Ուրիշ մինուսավոյ ոչինչ չունեմ։ Դեսա կարող։ Բայց կունենամ։ Բայց ուրեմն Ջիմի։ Կունենամ։ Միացեք։ Ջիմի երկենք միացեք։ Ասենք որ հաստատ կունենանք։ Շատ լավ, գնացեք Ջիմի։ Թորնիկ եմ ասել։ Եշկեք։ Աղջիկը։ Ահա։ Ահա։ Եվ Շուշանիկը քուր եղբայրներ են կինոյի վերջում, իսկ ես Հասմիկի թորնիկը։ Բրավո։ Բրավո։ Այդպես նա։ Դուք վերջն եք։ Բաներ չմնաց ասելու։ Շնորհակալություն։ Ապրեք։ Ես ձեզ երկուսին ասում եմ այո։ Շատ շնորհակալություն։ Իրականում այնքան լավ է երգում, որ տաղավարը ասես փոխվում էր, մեկ Թաջ Մահալ ներհայտնվում, հետո հատնում ենք սարերում, հետո այն ծաղիկների մեջ սենց երգ։ Ոնց որ հնդկական ֆիլմերում։ Դրանք լրիվ իմ սրտին շատ մոտ են, մնում եք գնամ մի հատ Հնդկաստան, տեսնեմ այդ ամենը, նոր մեռնեմ։ Զանգենք դեսպանատո։ Շուշանիկ ամեն տարի գնում է։
Ես անգամ ձեզ գոնե փղի բերեմ։ Իմ ամենասիրած երկիրն է Հնդկաստանը։ Վերջում որ երկում եք ասեք նամաստե։ Նամաստե նշանակում է որ ձեզ մատուն ինձ տվեք այո։ Այո։ Մեկ այո ունեք։ Հնդկական ֆիլմերում ոչ մի բան չի բացառվում։ Երկրորդն էլ ստացեք։ Այո։ Հիմա ճակալիցի։ Հիմա գալիս է ֆիլմը այն պահը որ մի հատ թարախ լինում է այդ եսեմ շատ լավ ելույթ էր, շատ լավ։ Թարախություն էր։ Չէ, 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 ես եմ թարախը։ Բայց միշտ հնդկական կինոներում մեկը գա, մեկը մի հատ չարը գա, որ հետո բարին վերջում այսպես գալիս է որ փրկի։ Լավ ելույթ էր, բավականին զվարճալի։ Ես էլ հիշեցի մանկությունը, որովհետև այդ տարիներին այդքան շատ ֆիլմեր իրականում չկար կինոթատրոններում։ Եվ բոլորը այդպես հերթ կանգնած սպասում են գնային այդ ֆիլմը նային։ Բայց մրցույթի համար ես ասում եմ ոչ։ Ոչինչ։ Էլի շնորհակալություն։ Դեկին հասմիկ, իրականում ինչպես իսկական հնդկական ֆիլմերում է պարզվում, եթե ամեն ինչ լիներ իսկական հնդկական, պետք է հիմա պարզվեր, որ մենք ու դուք քույրեր ենք։ Բայց ես ձեզ մրցույթային իրոք անլուծ կլինի, որ ասեմ այո, դա չի քննարկվում, որ մրցույթային չի, բայց ես ուղղակի ելույթային պատմության մեջ գրվելով, այս էմոցիաները տալով, այս ամեն ինչի բնութագրելով, ձեր թորնիկի հետ այս ամեն ինչը մեզ պարկի, չէ՞ որ մեզ մոտ օրենքով 12 տարեկան երեխա ելույթ էլ չի կարելի, 16 տարեկանից է սկսում, բայց այս ամեն ինչը մի քիչ առաջ արդեն մրցույթից դուրս է ելել, իսկ մրցույթից դուրս, սրտանց մեծ հաճույքով ձեզ ասում եմ այո։ Շնորհակալություն։ Ցավոք մրցույթի համար ոչ, բայց շնորհակալություն, ձերը առավել էր եւ դուրս էր, շնորհակալություն։ Շնորհակալություն պատմության մեջ։ Նամաստե։ Հազար նամաստե։ Հազար նամաստե։ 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 Հազար։ Բրավո։ Գերեցիկ բարև ձեզ։ Գերեցիկ բարև ձեզ։ Պատմեք ով եք։ Խանդիլյան Էդգար, քաղաք Լեննագան։ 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 Քան տարեկան։ 19 տարեկան։ Աշխատում եք։ Այո։ Ավտոսերվիսում եմ աշխատում։ Ավտոսերվիսում։ Ապրեք, մեքենաներ եք սարքում։ Այո։ Իսկ ո՞րն է կոնկրետ ձեր մասնակցությունը։ Ինչ է կա։ Երկը։ Չէ, չէ, ավտո Բոլորը աշխատում են։ Տարիքի ավտոմեքենա։ Ավտոսերվիսում կոնկրետ ձեր գործը ո՞րն է։ Սվարքի գործը։ Ունես սվարքի գործանը։ Չէ, սվարքի։ Այդ եթե պետք ուկա կատալիզատոր է բանը սարքել է։ Ինչ էս երկում։ Իգոր Կարնելու կորոտ կտորովենյետ։ Հիմա եկեք լսենք։ Մենք պատվավի չենես։ Պատվավի չենես։ Ночь и тишина, данная навек. Дождь, а может быть, падает снег. Все равно бесконечно надеждой согрет. Я вдали вижу город, которого нет. Где легко найти страннику приют, где наверняка Баярка. День за днем, то теряя, то путая след, я иду в этот город, которого нет. Меня горит очаг, как вечный знак забытых истин. Мне до него последний шаг, и этот шаг
Молодец. Молодец. Չվատ չէ։ Կասեմ ավելին, լավ է։ Там для меня горит очаг, как вечный знак забытых истин. Мне до него последний шаг, и этот шаг длиннее жизни. Лав Катару. Եգդարը, շատ լան երկեցին, տես։ Մանավանդ այսպիսի երկեց ընտրել, այս տեմայով, որը որ շատ համահունճա կեզ որպես գյումրեցում։ Եվ դա որնակ ինչ տենց զգացմունքներ տվեց և այս զգացմունքները դու մեզ պարգևեցիր, ինչ համար կեզ շնորհակալություն շատ գեղեցիկ, բոլորին դուր եկավ, ինձ թվում է, բոլորին համ ժյուրին, համ էլ հանդիսատեսին։ Շնորհակալություն, մտովի մի պահ տեղափոխվելու Գյումրի, իմ շատ սիրելի Գյումրի քաղաք, ընդհանրապես եկեք բարձր ծափարենք Գյումրի քաղաքին, գյումրեցիներին, բարձր։ Եվ շնորհակալություն ձեզ այդ մի պահ այնտեղ տեղափոխվելու համար ու այդքան անկեղծ ու լավ էմոցիաներ, էմոցիաներ փոխանցելու համար հուզելու մեզ նաև։ Էդգար ջան, երկու սվարճիկ առաջին անգամ կյանքումս հանդիպում, եթե դու… Պաղթ վիճակվեց ձեզ, այդպես բան տեսնել էլ։ Ու եթե դու սվարկանել ես այսպես լավանում, ուրեմը… Գալու ենք իրան մոտ։ Դիգան ձի չպտի արձնեք լավ կենեմ, թե չէ հերս եդևը կայնազը իրան հարցրեք։ Զավզակ ասպատ։ Էդգար ջան, լինելով հայ անտի կորնելուկ ֆան խմբի ուրեմն նախագա, անգամ մեծ դեպքում ես հավանեցի այն ամենը, ինչ որ դու կարծում ես։ Բա, իսկ դա ազատեպա լինում, ի դեպ։ Անգամ երկի ընտրությունը ինչ չխանգարեց, գնահատել են, ինչ որ դու կարող ես անել։ Հատկապ, Էդգար ջան, ես ձեզ ասում այո։ Շնորհակալություն։ Այո, շնորհակալություն։ Մեծ այո, շնորհակալություն։ Այո, շնորհակալություն։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Իննա Սայեդյան, 16 տարեկան, եկել եմ հայկական X Factor Մոսկվայից։ Երբ եք եկել Մոսկվայից։ Երեք։ Բարի գալուստ։ Շնորհակալություն։ Էլ դատերում պատահական Գարիկը հոչի եղել։ Շամը քանի՞ս ենք դուք իջել։ 8-ից 7-ից կես արդեն ստեղ եմ եղել։ Արավոտյան։ Չէ։ Վեճերում։ Ա, չէ, ես չեմ եղել։ Ես չեմ եղել։ Ես չեմ եղել, ես ջամերին չեմ իշտում։ Ինչով եք զբաղվում Մոսկվայում։ Զբաղվում եմ էստրադային վոկալով արդեն почти 4 տարի։ Посещаю հայորդաստոն при Армянской апостольской церкви. Там посещаю армянский народный хор и армянские народные танцы. Մի խոսքով ապրում եք Ռուսաստան, բայց Հայաստանում։ Ո՞վ է ձեզ խորհուրդ տվել գա X Factor։ Ինքս եմ շատ երկար ժամանակ ուզում մասնակցեմ։ Երկար ժամանակ ինձ պատկերացնում էին ձեր առաջ, ոնց կան գնում եմ, представляюсь, как пою. В общем, так родители тоже предложили, чтобы я поучаствовала. В общем, все мои родные, я в том числе тоже очень хотела поучаствовать. Вот. Молодец ты. Դրանք էլ են եկել ձեզ միասին Երևան։ Ոչ, ես մենակ եմ եկել։ Մենակ եք եկել։ Այո, բայց այսօր իմ հետ группа поддержка եմ իմ родственниками։ Բարեկամները։ Այո։ Это мы. Տատիկը, քույրիկը, եղբայրը։ Երբ դուք պատկերացնում էիք ժյուրի առջև կանգնած ձեզ, այնտեղ պատկերացումների վերջում ի՞նչ էր լինում։ Ժյուրին ի՞նչ էր ասում։ Այո, 3 հատ այո։ 3 հատ այո, 4 պիտի լիներ օրենքով։ 4 հատ։ Նա պատկերացրել է, որ Շուշանիկ
Արևշատյանը պետք է մեկնի, այդ ամեն ինչը տեսել է։ Լավ, չտանջենք, եկեք լսենք ձեզ։ Այստեղից գնաց գժության։ Ես քեզ ասում եմ, այո։ Մերսի։ Այո, այո։ Շնորհակալություն։ Դու գիժես։ Այո։ Շնորհակալություն շատ։ Ուր էի դա։ Ծնողներին ասա թող գան, անցել ես աջոցի։ Լավ, իման։ Շնորհակալություն։ Ստեսցում։ Ալո, մամ։ Ալո։ Իք ֆակտորից եմ զանգում, ես անցել եմ երեք հատ այո։ Բոլորը շատ լավ են քո համար։ Ես։ Մեծ բան չէ, բոլորը քեզ դիրքում ու համբերում են։ Ես էլ ձեզ։ Спасибо. Ну как у тебя настроение? Отличное просто. Я таком легком шоке. Я сейчас урахом, сейчас. Кнерканак.
Սովորում եմ Խաչատուր Օբովյանի անվան պետական մանկավարժական համալսարանի ինֆորմատիկա բաժնի 3-րդ կուրսում։ Շատ լավ։ Իսկ երգելու հետ կապված որևէ Դե երաժշտական կրթություն չունեմ, վոկալով չեմ զբաղվել, բայց իմ համար երգը միշտ եղել է առաջնային տեղ, այսինքն ես հենց Ծավալ եմ սկսել եմ երգել։ Այո, կարելի ասել այդ վիճակը։ Պաստոր անդադ երգում ատան։ Այո, միշտ։ Մինուսով կան տանը միացնում եմ ու փորձում եմ Պարտադիր մինուսով կայով։ Պարտադիր, այսինքն մինուսներով, բաներով պատրաստված։ Փորձում ինչ որ մի բեմադրություն փորձել այնպես անել, որ երգը հասցնել հանդիսատեսին։ Ո՞վ է տվյալ դեպքում հանդիսատեսը տանը։ Դե առաջին հերթին իմ հարազատները, իմ համակուրսեցիները, քույրիկը, մայրիկը, բոլորը հանդիսատես են։ Հարևանները, կարոկեներում էլ։ Այո։ Հարևանները կարելի ասել։ Հիմա դուք մեծ բեմում եք։ Ընդհանրապես այս առաջի փորձն է, էլի։ Հուսանք, շատ սպասում եմ այս պրոյեկտին։ Հա, շատ։ Դուք մեզ ասեք ինչ եք երգելու։ Այսօր ես որոշեցի կատարել Ալլա Պուգաչովայի երգացանկից Դայնան Բոժե երգը։ Հատուկ Շուշանիկի համար է։ Ռուսական երգերի մեծ սիրահար Արամը։ Ռուսական երգեր ասի։ Տարերքի մեջ Արամը։ Շատ լավն է։ Добра. Дай мне, Боже, чуть побольше счастья и любви. И друзей хороших тоже, чтоб не подвели. Лунной ночью настежь окна отворю и помолюсь. Улыбнуться с ней Небо звезды, исчезнет грусть. Эс амбурч порцеле мэнг сэнц хандисатэс ենք եղել մի 3 հոգով. Улыбнуться с неба звезды, исчезнет грусть. So hey, same I'm no, hey, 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 hey. Дай нам, Боже, быть мудрее Дай друг другу быть добрее, научи любить. Лунной ночью настежь окна отворю и помолюсь. Улыбнутся с неба звезды, исчезнет грусть. На вагону. И снимаю. Исчезнет грусть. Улыбнуться с неба звезды, исчезнет грусть. Եմ որ դրական են տրամադրված Արամինի հատման միանշանակ։ Ահա։ Դե երկեցողությունը ո՞նց կգնա ատեն։ Տեսնենք։ Հայ։ Հոպա։ Տանը մեզ էլ ասում ծապտվեք։ Լուրջ եք ասում։ Լուրջ եմ ասում։ Ասում տանը էլ ասում ծապտվեք։ Ուրա, ուրա, չեմ տեսնում դեզա, մամա։ Քույրիկ։ Քույրիկ։ Բամալյուս, ուլբնոցա с неба звезды, исчезнет грусть, исчезнет грусть. Дай нам, Боже, чуть побольше счастья и любви. И друзей хороших тоже, чтобы не подвели. Лунной ночью настежь окна отворю и помолюсь. Улыбнутся с неба звезды. Nay na nay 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 na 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 na
отварю их, помолюсь, улыбнутся с неба звезды, исчезнет грусть, исчезнет грусть, исчезнет грусть. Շատ լավ է։ Շնորհակալություն։ Այ մամաջան։ Շնորհակալություն ձեզ։ Այդ կնոպկան որ դիա որ ալը բարիսուն է գալագրաման անջատում ես։ Արամ Նազինյան։ Իսկ դուք որ Նազինյան եք, Արամ Շամշադինի թե Շամշադինի կոնկրետ։ Ես գլոբալ ամեն ինչ գիտի, գիտեք։ Ես այո եմ ասում, որտեղ հաստատ մեր Վարդանի բարեկամն է։ Ես դες ասել եմ այո, դա հեչ։ Արամ, իսկ ու մենք ունենք Վարդան անունով բարեկամ միտք։ Այդ Վարդանն է, իմ անկության եկել։ Մենք չենք հանգարում։ Դուք այդ բեմական շարժումները ու այդ ամեն ինչը որտեղ եք սովորել։ Հայլու դեմ էսպես տանը, տանը։ Լույնն, լույնն, լույնն։ Ես ինքս էլ բեմադրել եմ, երկը էլ միացրել եմ եւ մտածել եմ երևի էսպես որ անեմ ճիշտ կլինի, չգիտեմ, քանով է ճիշտ, իշքանով սխալ։ Դե ես որ ասեցի որ կրթություն եւ վոկալով չեմ զբաղվել։ Դրա համար ես ինքս իմ հետ եմ հենց պարապել։ Բայց դուք ավելի տենց սիրում եք ռուսական էստրադայից, ես հասկացա։ Ռուսական էլ, հայկական էլ, ես բոլոր էստրադաները սիրում եմ։ Հայկական էստրադայից ո՞ւմ եք սիրում, եթե գաղտնիք չի։ Հայկական էստրադայից հարցվողը նաև հուշում է պատասխան քեզ, դու ուշադիր ես։ Ես քո միջիկ չեմ։ Ես երկրի շատ եմ սիրում։ Բայց հիմնականում ես ավելի, ավելի եմ։ Ես որ օրինակ փորձել եմ, հիմնականում փորձել եմ երկել, ինձ նաև շատ մոտիկա Արսեն Սաֆարյանի ոճը։ Ես տենց էլ գիտեի։ Սաֆարն էլ է մեր ընկերը։ Լայլա, լայլա, ընկերա, էլի գոչով։ Ոնց որ ոճ եղա, ոնց որ ոճա։ Սաֆարյանը չպետք է ասեր։ Արամ, ինչ խումբ է դա։ Շատ քչերին է հաջողվում նույնիսկ լավագույն վոկալային տվյալներով ստիպել, որպեսզի հանդիսատեսը ոտքի կանգնի, դա յուրահատուկ բան է, որ ոչ բոլորն է տրված։ Ես մեծ բավականություն ստացա ձեր ելույթից, չնայած որ նույն մասը երկի մեջ 3 անգամ երկեցիք, 3 անգամ էլ սխալ, բայց մնացած մասերը, հետաքրքիր, շատ գեղեցիկ տեմբրով կատարում եք։ Ես ձեզ մեծ հաճույքով կասեմ այո։ Շնորհակալություն։ Արամ ջան, եթե դա լիներ թատերական մրցույթ, ես միանշանակ ձեզ կդնեի ամենաբարձր բալը, 10 կդնեի ձեզ եւ կասեի այո, այո, այո։ Բայց քանի որ սա ի վերջին հաշվում երկեցողության ելույթն է ձեր, ես կասեմ ձեզ ոչ։ Իսկապես այն ամենը, ինչ դուք արեցիք նոր տաղավարում, այն որ հանդիսատեսը ոտքի կանգնեց եւ մենք բոլորս ուրախացանք եւ այն տրամադրությունը, որը դուք փոխանցեցիք, ամենակարևոր փոխանցեցիք բառը, ստիպում է ինձ, որ ես ձեզ ասեմ
Այո։ Շնորհակալություն։ Հանդիպենք։ Ես եմ ուստեղի հեռախոսով եմ ուղարկի զանգել։ Ինչ? Ուստեղի հեռախոսով եմ զանգել, ես եմ ուզեց կեզ ասեմ, որ անցել եմ։ Ապրի Սարան ջան, քանի հոգի ընտրեց կեզ? Երեք։ Հա, բայց մեկ ով ա եղեք կրիսը։ Բանը, կարևորը իմ համար էր, որ հանդիսացեցին, ոտքի կանգնեց վերջում։ Ուայ ապրես դու արամ ջան։ Ահա, դելա։ Ահա, դելա, ես քեզ զանգեմ։ Ահա, դելա։ Բարևձեզ։ Բարևձեզ, կներկանաք։ Ես Դավիթն եմ Չախալյան, Արմավիրի մարզ քաղաքարմավիր։ Դավիթ, ճիշտ եմ հիշում, որ ելի եք մասնակցել դուք։ Այո։ X-Factor երրորդին։ X-Factor երրորդին մասնակցել, բայց ինչ եղավ, որ շարունակեցիք։ Եգոր Գլումովի խմբից էի, ճիշտ ասած, եւ 4 աթոռի մենամարտ փուլից դուրս մնացի։ Հենց այդ պահին դուք ինչ որ հարցեր չծակեց, բայց ինչի բան, որովհետեւ եթե հարցեր չի ծակե, ուրեմն ինչ որ մի սխալ նկատել եք ինքներդ ու փորձել եք այդ սխալը ուղղել։ Դե ասացին սխալը, ես էլ հասկացա ու փորձել եք ուղղել դա, հիշում եք ինչի մասին էր խոսքը։ Փորձել եմ։ Շատ լավ։ Իսկ ես ընթացքում զբաղվել եք երաժշտությամբ։ Իհարկե զբաղվել եմ, ընդունվել եմ երկեպետական թատրոնը եւ ավարտել։ Դավիթը նաեւ պտտեսագիտական համալսարանն է ավարտել, իսկ արդեն դրանից հետո վոկալով փորձեց շարունակել երկեպետական թատրոնը։ Չէ՞ կտա Դավիթը։ Բոլորը։ Ինչ եք կատարելու։ Կատարելու եմ Ջիվնի Էստեն Շվիատ։ Շատ լավ։ Չեսլավ Նեյմեն։ Ով։ Չեսլավ Նեյմեն, Ջիվնի Էստեն։ Ա։ Ջիվնի ըստ տեն շփյատ։ Մուզիկա Չեսլավ Նեյմեն, տեքստ Չեսլավ Նեյմեն, շպևա Չեսլավ Նեյմեն։ Ջիվնի ըստ տեն շփյատ։ Գիե ես վճոշ։ Միշտիշե մելեզլա։ Իջիվնե եստո։ Ջիվնի եստեն շվյատ։ Մի անգամից ընչեց ինձ ապարություն, ասեց Միշտիշե Vielesla I dziwne jest to, że otyla człowiekiem gardzi człowiek. Dziwny ten świat, świat ludzki spraw. Պատրաստվել է Դավիթը։ Դե հիմա փորձի գլումը կամ չգիտեմ որևիցե մեկը ինչ որ վատ բան ասել։ Ludzi dobrej woli jest więcej i mocno wierzę w to, że nasz świat nie stynie nigdy dzięki nim. Nie, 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 na wszej czasie, najbliższy czas nienawiść zniszczyć w sobie.
Երեք տեսնում է իր ապագա մրցակցին։ Лес люди добрые воли свенцей и мощно бежит то. Գարի կոզում ասիք, ով է այս մարդը, Դավիթ Թայսիս։ Ահա։ Ես բան չեմ տեսել։ Ես ուղղակի խառնված եմ իրար, ես քո կատարումից։ Ամբողջ ընթացքում չեմ հասկանում, դու կենթանի ես երգում, ֆանագրամա ես երգում, ինչ ես անում մեր հետ։ Գժոտ, բրավո, անկեղծ, բրավո։ Դավիթ ջան, գերագույն, գերագույն հաճույք ստացանք բոլորս։ Իսկապես մեծ անանկնկալ է մեզ համար, դա ինչ որ դուք կատարեցիք, դուք լրիվ խենթ երգիչ եք, երգիչ եք, խենթ։ Խոսքեր չկան ասելու, ավելորդ է ամեն ինչ այս պահին ասելը, սուպեր, ամեն ինչ հրաշալի է։ Շատ հաճելի է, որ մարդիկ չեն կոտրվում և շարունակում են պայքարել։ Անցնենք վճիռների։ Այո։ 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 Շնորհակալություն։ Ես Հովանես Գևորքյանն եմ, կեղծանունս Հովո Վոլֆ։ Հովո… Վոլֆ, գայլ։ Գայլ։ Վոլֆ, ես կոյվ։ Շատ հետաքրքիր։ Հովո Վոլֆ։ Կեղծանունը… Հովո Վոլֆ։ Հովո Վոլֆ, հասկացանք, բայց կեղծանուն թե մականուն, այսքան կեղծանուն ինչ որտեղ ելույթ եք ունենում այդ անունով, թե ուղղակի ձեզ կոչում են գայլ ու թարգմանել եք անգլերեն։ Ամ կոչում են գայլ, ամեն չաթերում գրում եք Վոլֆ։ Այո։ Հասկացա։ Իսկ անձնական կյանքից ամուսնացած եք, ունեք ընտանիք։ Այո։ Շատ լավ, ողջունում են ձեր գործունեությունը։ Շնորհակալություն։ Ձեր ընտանիքը, քո ընտանիքը ողջունում է քո գործունեությունը։ Այո, ստեղծագործական։ Իհարկե։ Կան գործեր, որոնք օրինակ նվիրված են հենց ձեր կնոջը։ Կնոջը չէ, բայց երեխայիս է։ Երեխայի, այո, բալիկը ունեք, շատ լավ։ Ինչի մասն եք հիմնականում ստեղծագործում։ Տարբեր, կյանքի, այս մեր ապրիլյան պատերազմի նվիրված զինվորներին։ Այսօր կատարելու եք ձեր ստեղծագործությունը։ Սեր առաջին հայացքից։ Սեր։ Եվ սա ո՞ւմ է նվիրված, եթե ոչ ձեր կնոջը։ Հա՞։ Դե։ Դե։ Լավն է, լավն է։ Շատ լավ, Հովանես։ Ու իմ հոգին երջանկությունը լցեց, եւ իմ հոգին քեզ նոր մի գրվեց։ Ես այդտեղ արդեն որ հասկացա, թե ինչ է նշանակում սեր առաջին հասկից, եւ կյանքս այդտեղ կտրուկ փոփոխվեց, ու կոսերն իմ սրտուն գանում բերեց։ Ես դարձա երջանիկ մի մարդ, ում խորոքում աշուն էր միշտիրում, իսկ հիմա արդեն աշուն էլ չկա, երջանկությունը սա դիմա չապշտիրում, իսկ հիմա արդեն սիրում եմ ես նրան, ու կյանքս ինձ տվել եմ ես նրան, սիրո կրակով սիրտս պատված, ապյունները ուչեզով ես մի շխենթացած, ասպույց ես գոյեմ, որ կտել եմ ի սիրուն, և չեմ մանացել կարոտ այդ սիրուն, սեր կոչված ապրում էի մոգում, ինչպես շատ շատ մարդկան սրտում, սիրո մեջ դու պետք է, պետք է անկես լինես, սիրո մեջ դու պետք է, պետք է դու զգուշ վարվես, որ չգործենես նրան, պետք է անկեղ սիրես, անկեղ սիրես։ Եվ ես կեզ տասելով գլուխ ասկործրած, ուրախությունիս մի
ընկած Կյանքս փոխվել է քո սիրուց արդաս Եվ դարձել եմ իր սիրո արդաս Քո աչքերում տեսնում են ես փայլ Քո ակնարկներում լսվում է դայլյալ Եվ չեմ տեսնում ոչ մի բան մռայլ Ուզում եմ ապուրել շուրթերդ քո ալ Սերը մարդուն դարձնում է բարի Սերը մարդուն դարձնում է քաջարի Ամբուրեց Շուշանի կամանչեց Ուզունի ճպտում ես ամենուր Սիրո գետը փոթորկում Սենի սրտից է դատարկում Ու նրա տեղը անդադար բերում Վերքեր է կուտակում Սիրող աշկերը մնում են միշտ ակում Սիրող աշկերը մնում են միշտ ակում Սիրող աշկերն են արտակարգ տեսնում Կեքի իմաստը սիրո տանջանքում Սիրո մեջ դու պետք է Պետք է անկեղ սիրես Սիրո մեջ դու պետք է Պետք է դու զգուշվարվես Որ չկործանես նրան Պետք է անկեղ սիրես Անկեղ սիրես Միասին Սիրո մեջ Անկեղ սերը Ծիծաղ է առաջացնում Շուշանի Սիրո մեջ դու պետք է Պետք է անկեղ սիրես Սիրո մեջ դու պետք է Պետք է դու զգուշվարվես Որ չկործանես նրան Պետք է անկեղծ լինես, անկեղծ լինես Ես ու Էրիկը չդիմացանք Սիրահարված մարդու կյանքում Փոփոխվում է ամեն մի բան Եվ կյանքը դառնում է հիասքանչ Եվ կյանքը դառնում է պարտամ ու կանաչ Երկու հայար դնդիմաց կանգնած Շփոթվածում մի քիչ կաշկանդված Նայում են իրար շատերն ամաչում Ծտի թելադարձը մի կերպ արտահայտվում Մարդը պետք է սիրի ու սիրվի Եվ կնկատի թե ինչ կկատարվի Ու պետք է կարողանա այնպես անի Որ սիրով է հենց միշտ օգտվի Սեր կոչված առաջին հայացքից Համակրակ է բխում քո սրտից Սիրահարվում ես ու երջանկանում Թե կուզ եվ սիրում ես եվ չես հատայտվում Ես կասեմ հալալ ահովոյին Եվ կնկատի թե ինչ կկացարվի Ու պետք է կարողանա այնպես անի Որ սիրով այլ տնի միշտ օգտվի Եվ ես կեզ սիրում եմ խնդի պես Ու կեզ կնապիրեմ հոգիս է դան մեջ Միջև դու իմ սերը մի լավ հասկանաս Ու իմ համբյուրները դու չեմ հորանաս Դու իմ սրտի մեջ ես իմ տագուհի Երազներիս մեջ ես սրտի ստիրուհի Կյանքս կեզ կտամ սիրո մի գրոգով Հոգիր կլսնեմ սիրո անշչուրով Սիրո մեջ դու պետք է Պետք է անկեղծ լինես Սիրո մեջ դու պետք է Պետք է դու զգուշվարվես Որ չկործանես նրան Պետք է անկեղծ լինես Անկեղծ լինես Սիրո մեջ դու պետք է Ես տրամադրությունը փոխեց ընդհանրապես ոչ միայն տաղավար, այլ ընդհանրապես շատ հեռուստաընկերությունը Պետք է անկեղծ լինես Այսպես պետք է արդեն միասին երգի շարվես Ովալես, բրավո Անկեղծ լինես Շնորհակալություն Ես չեմ ասում առաջին ֆանատը, Էրիկը Այո Ոչ կրծենք ներան Այո Ոչ կրծենք ներան Այդ այմ տողը, այս երկի մեջ Լավն ես Շատ Մերսի Ոչ կրծենք ներան Ոլորդը լավն է Այ, Հովանես ջան, անկեղծ եմ ասում, սկզբից երբ որ սկսեցիր երգել Սենց ինչ-որ լուրջ մտքեր է կան, չէ, ինչի, պրիմիտիվա, հասարակա, համոզված է կատարում, բայց չի զգում ինչ է կատարում, չէ, որ սենց բաներ է խարը, մենք էլ զգում եմ ինչ-որ մեջն եմ այդ ընթացքում, շարժվում եմ, չէ, տանում, մենք էլ սիրո մեջ գալիս այդ կախարդական պահը ու ես արդեն մեջն եմ Չգիտեմ։ Մերսի Գարիկ ջան։ Երկեր կան, եւ կատարողներ կան, որ սկզբից Սկզբից մի անգամից գերում են, բայց չեն արտնասնում են, ինչ որ դու արտնասրեցի։ Պարզը։ Այլ չասեմ, դրա որ պարզը։ Չէ, ինչքան ասաս հաճելի է։ Մի խոսքով, ես սա իմ էմոցիաներն են, հիշվեց կրկներքը, հիշվեց, ավելին ասեմ, չի մոռացվի։ Շնորհակալություն։ Անկեղծ լինել, սիրո մեջ։ Դու պետք է, պետք է դու զգուշվարվես։ Սիրո մեջ։ Չէ, որ չկրծնես նրա Կրկներք է ենքան հիթայիներ, որ իսկվա թուպակ է հետեն ունի սաղ լիներ, ինքա այս տարբերակով էր երկելու Սիրո մեջ Մերսի Պետք է անկեղծ լինել Սիրո մեջ Ամենակարևորը դուք, դուր ասլեք պետք է անկեղծ լինել, դուք շատ անկեղծ էիք էսօր Մերսի Էրիկ ջան Խնդրեմ, սավետ տանեմ Սգացված Yeah.
Ծնցները։ Քանի որ Վոլֆ ջան, Ա ջան, Վոլֆ ջան, ցավոք սրտի, ես իսկ եթե հնարավորություն տակ, ես եթե հնարավորություն տակ, միգուցե ասեք իմ գոհեկաներին, ես ասում եմ ձեզ ոչ։ Շնորհակալություն։ Ես քանի որ շատ ուրախացանք եւ դրամատուրգությունը բարձացավ, ես միանշանակ չեմ կարող ասել ոչ, ես կասեմ ձեզ այո։ Շատ մերսի, Էրիկ ջան։ Ուրախանալը ուրախացանք, բայց ոչ մի ընդհանուր բան չկա այս պրոյեկտի մեջ։ Մենք կարենք այդպես ուրախանանք, օրինակ համար ձեզ հրավիրենք երեկի ծնունդին։ Հավատալով իմ սկզբունքների ասում եմ ձեզ ոչ։ Շնորհակալություն։ Եթե հնարավորություն տայեք, ես ձեր հույսերը կարդարացնեմ։ Կյանքը շատ դաժան է, շատերիս համար, դժվար իրավիճակները միշտ մեզ նույնս անհամար։ Ես ցավում եմ, որ հիմա իմ որոշումը ոչինչ չի փոխի, իմ վճռը ոչինչ չի փոխի, երկու ոչ արդեն նշանակում է, որ դուրս մնացիք, բայց իրոք առանց ոչ մի հեգնանքի, թեկուզ գիտակցելով, որ կարող եմ ինչ-որ վերջ չգնայիք X ֆակտորում, բայց եւս մեկ անգամ կուզեի ունենայիք հնարավորություն այս նույն էմոցիաները արտացնելու մեր եւ դահլիճի մեջ։ Ցավոք այդ հնարավորությունը այսօր չունեցաք, բայց գոնե եթե մի քիչ ձեզ ժպիտ կպարգևեմ, ես պատրաստվում եի ասել այո։ Մերսի գարիչ։ Մերսի շատ։ Աջակցություն։ Կյանքում պետք է դիմադրենք, ու անվերջ մենք պայքարենք, բայց գոնե միասին լինենք, ու ամենքը այլ ձեզ